Առաջին ծրագիրը շարունակում է, ես ու մենք անգամ ողջունում ենք մեր հեռուստատի տողին եւ բոլոր այն մարդկանց, ովքեր որ միացել են մեզ հենց այս պահին։ Ես միջով կանցնենք մեր հյուրերին ներկայացնելը, ասենց մի քիչ հետ գնամ, հա, գնամ դեպի մանկություն, որովհետեւ կամ մի վայր ու ինքպես երեխաների համար, նախկինում երեխաների համար, կամ մի վայր, որտեղ ամեն ինչը շատ սպասված էր, հեքիաթային էր, շատ տոնական էր, եւ միակ այն վայրերից էր, որտեղ ծնողներին խնդրում ենք, ասում ենք, այս շաբաթ կիրակի գնանք, ամեն ինչ արեք, որ գնանք։ Եվ համոզված եմ, այս ամեն ինչ, որ ես հիմա ասում եմ, փոխանցում եմ, շատ շատերի մոտ է այս զգացողությունները եղել, դա մեր շատ սիրելի հաղթանակ զբոսայգին էր, որտեղ այն մի հատ պաղպաղակը պարզապես ուտել է եւ այո, քաղցր բամբակը, այդ ատրակցիոններից օգտվել է, այդ ամենն է տպավորվել եւ հիշում։ Հիմա ամեն ինչ կառուցվել է, շատ բան է ստեղծվել, բայց միևնույն է, հաղթանակ զբոսայգին մնում է այն տաքուկ ջերմ ընտանեկան մի հրաշալի մի վայր, որը մինչ օրս շատ շատերի համար եւ շատ ծնողների համար եւ իմ համար եւս այն ամենահիանալի վայրերից մեկն է, որ ես իմ երեխաներին եւս տանում եմ այնտեղ։ Ինչու՞ սկսեցի այս ամենը։ Հատուկ օր էր, չէ՞, որ հենց այդ օրերին անպայման մայիսի 9-ին, հունիսի 1-ին պարտադիր գնում ես հաղթանակ զբոսայգի, եւ մոտ ես ապրում այդ զբոսայգուն, առավել եւս շատ հաճախ ես լինում։ Ես ներկայացնենք հյուրերին ու շարունակենք իրենց հետ արդեն զրույցը, մեր տաղավարում են Վարամ Ներսեսյանը, հաղթանակ զբոսայգու ուրախ ժաման ՍՊ տնօրեն, բարի լույս։ Բարի լույս։ Եվ իհարկե Մոնա Գյուլասարյանը, շոու ծրագրերի գեղարվեստական ղեկավար, բարի լույս։ Բարի լույս։ Ուրախ ենք ձեզ ողջունել մեր տաղավարում, որովհետև ցենց շատ հեքիաթ եք ձեր հետ բերել ու մեր մանկությունից մեկ միանգամից հիշեցինք, պատմեցինք ու ոչ միայն որս էլ երեխաները հենց հունիսի 1-ը ասոցացնում են հաղթանակ զբոսայգու հետ։ Ինչ է սպասվում այդ հրաշալի օրը երեխաներին հաղթանակ։ Բայց մինչ օրը անցնել առաջակում նախ խոսենք զբոսայգուց, հա, որովհետև զբոսայգում մշտապես ինչ որ փոփոխություններ, ինչ որ աշխատանքներ են տարվում, կուզեմ խոսենք նախ եւ առաջ զբոսայգուց։ Ինչ է կատարվում հիմա։ Հետո նոր հունիսի 1-ից։ Նախ շնորհակալություն ձեր հեռուստաընկերությանը հրավերի համար։ Այո, ինչպես նշեցիք դուք, մեզ մոտ տարեստարի, ամեն տարի, երբ որ ացելուները գալիս են, անպայման փոփոխություններ պետք է նկատեն, հատկապես այս տարի մեր լայնացավալ աշխատանքներ են կատարել փոփոխությունների տեսակետից, տեղադրել ենք նոր կարուսելներ, այս տարի 4 կարուսելներ ծրագրում ենք, ավելի միջև տարվա վերջ էլի նոր կարուսելներ, ինչքան 5 կարուսելներ մենք ունենք ծրագրում, աշխատում ենք ուրեմն դա ապամոնտաժել եւ տեղադրել նորերը, որպեսզի մեր երեխաները, մեր այցելուները ամեն անգամ ամեն գալուց նկատեն փոփոխությունները դրական իմաստով։ Բայց այն անիվը համոզված եմ չեք կանդել, որ ինչ-որ չի հայտնվել։ Կա, այո, մեր երեխաների, մեր երիտասարդների ինչու՞ չէ սիրված կարուսելներից մեկն է, մեր զբոսայգու ամենահին կարուսելներից մեկը, որը իրոք շատ մեծ թվով մեծ պատմություն ունի, եթե գա հաղթանակ զբոսայգի, չնստեղ պտտվող անիվ չի անաս Երևան քաղաքի գեղեցկությունով, հատկապես գիշերային ժամերին։ Մենք այս տարի ավելի ենք թարմացրել լուսային էֆեկտներ, ենք ստեղծել ավելի բազմազան հետաքրքիր ձևով ահագին փոփոխություններ, օրինակ այս տարի ահագին մեր կանաչապատման տարածքներ ենք ավելացրել, հետաքրքիր սահկազարդ, ուրեմն սիզամարգեր ենք ստեղծել, սալիկապատել ենք մոտ 3000 քառակուսի մետր տարածք, նոր, այնպես որ եթե մեր թարմացրել ենք ողորմման համակարգը, որպեսզի կանաչը միշտ թարմ լինի, կանաչը միշտ, չէ՞ որ կանաչը դա մեր գեղեցկությունն է, մեր երեխաները, մեր այցելուները իրենց լավ են զգում, այգին միշտ բարեկարգ, մաքուր վիճակում է։ Այդպես որ թարմացումները օր-օրի, երևի ամիս-ամիս, շաբաթ-շաբաթ զգացվելու են, մենք ծրագիրը այդպես շարունակական գնում են, նոր ատրակցիոններ, նոր կարուսելներ, հետաքրքիր, որպեսզի մեր սպասարկման ոլորտում բարելավեն։ Երեխաները շատ մեծ, որը կնկատվի անպայման։ Սպասարկման ոլորտը իհարկե ավելի ենք, ուրեմն քաղաքական ձևով ենք փորձում ներկայացնել մեր այցելուներին, որպեսզի սպասարկումը լինի բարձր մակարդակի մեր հասելուների, որտեվ մեր երեխաները իրենց լավը զգան, մեր երեխաների ժպիտը միշտ անպակաս լինի մեր երեխաների, գալով հաղթանակ զբոսայգի, նույնիսկ մեր ավակ սերնդի ներկայացուցիչները քիշեն, որ այնտեղ միշտ համար մեկ Հայաստանի համար մեկ զբոսայգին է, այդպես էլ կմնա, մենք այդ ծրագիրը այնպես շարունակում ենք, որպեսզի մենք միշտ ավելի լավացնենք, թարմացնենք զբոսայգին, որպեսզի մեր հասելուները իրենց լավը զգան։ Անիվը եւ Մայր Հայաստանը քաղաքի բոլոր անկյուններից երևում են շատ կոլորիտային, այսպես հաղթանակ զբոսայգու։ Ու հենց դա էլ ըստիս մեր տուրիստների շատ։ 30 մետր բարձրությունից պատկերացրեք, նայում եմ, զբոսայգում ավելի շատ տուրիստ կարելի է տեսնել, քան ստեր մեր հայրենակիցները։
Կանգիմ հարցին, հունիսի 1-ին ի՞նչ ա սպասվում մեզ բոլորիս, հաղթանակ սպասեք։ Մենք դարձել ա մեզ մոտ արդեն ավանդական տարիներ շարունակում ենք, շատ հետաքրքիր միջոցառումներ են կազմակերպում մեր երեխաների, մեր այցելուների համար, այս տարի առավել ևս ավելի հետաքրքիր, որովհետև տարես տարի մենք կատարել ենք գործում ենք այդ հաղորդումների որակը, հրավերում ենք ավելի ուրեմն ճանաչված արտիստների, կազմակերպում ենք ուրեմն երեխաների համար նախ մինչև 15 տարեկան երեխաները մոտ 20 կարուսել այդ օրը սպասարկել են անվճար ժամը 10-ից մինչև 13-ը, այնուհետև լինում է մանկական շոու ծրագիր, մինչև ժամը 18-ը երեխաների համար հետաքրքիր հեքիաթային հերոսների ներկայացմամբ հետաքրքիր ներկայացումներ շոու ծրագրեր կլինեն։ Իսկ ժամը 18-ից սկսած ուրեմն կսկսի մեր համերգային շոու ծրագիրը, այդ մասին ավելի կոնկրետ պատասխանը մնանք ասի։ Ինչ ծրագրեր, ինչ են սպասում ծրագրերը, լավն են, խնդրեմ։ Շնորհակալ եմ, այգու հետ կապված ընդհանուր ֆորմատային փոքրինչ փոփոխություններ ենք նաև կատարել։ Ավելի հաճախ մեզ մոտ արդեն կհանդիպենք բենդային երաժշտության, շատ հայտնի ջազային, ռոքային եւ այլ խմբերի մասնակցությամբ։ Հետաքրքիր մրցարշավներ ենք պատրաստում անակնկալ որպես, այնտեղ կլինեն շատ հայտնի նաև դիջեյներ, որոնք շատ սիրված են, շատ հնչողության որակի բարելավում կա, լուսային բարելավում կա, ինչպես նաև անակնկալներ ունենք բեմի հետ կապված, բայց դրա մասին արդեն ավելի ուշ կխոսենք, հույսն եմ եւս կհանդիպենք ու արդեն առիթ կունենանք դրա մասին մանրամասնելու։ Աշխատում ենք շատ աղանդավոր մարդկանց հետ, ովքեր ունեն ասելիք մեր սիրված աստղերի հետ, շոու բիզնեսի ներկայացիչների, ինչպես նաև ամենակարևորը կենթանի հնչողության հնարավորությունն ենք բարձրորակ, արդեն ավելի ընդգծված, եւ մեր աստղերը կարող են ներկայանալ նոր ֆորմատով, ինչը արդեն փորձում են անել։ Յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի օր, ինչպես նաեւ ներառյալ տոնական օրերին ունենում ենք շքեղ ծրագիր, գործիքային նաեւ կատարումներ եւ այլն, որը շատ հաճելի մթնոլորտ է ստեղծում, թե տարածքում շրջելու համար, թե արդեն դա հնչողությունը տարածվում է, եւ եթե ատրակցիոններից ես օգտվում ընթացքում, եւ այգու տոնական տրամադրությունը մեզ մոտ կարելի ասել դեռ շաբաթ կիրակի է, բայց շուտով կաշխատենք նաեւ արդեն ամեն օր, եւ կունենանք տարբերվող ծրագիր, թե ժանրային, թե կատարողների հետ կապված, թե ոճային, այսինքն դրես կոդերի հետ կապված կատարողների շատ հետաքրքիր անակնկալներ ենք պատրաստել։ Կներեք, ուղղակի լրացում մի փոքր, եւ ամենակարևորը, որպեսզի մեր այցելուները իմանան, այդ ծրագրերը անվճար են, անվճար, անվճար տրամադրում են։ Դա ոչ գիտեք, հոգում է տնօրինություն։ Այո, եւ քանի որ ունենք խոսեցինք, կապակցված է, որ տարածքում ունենք նաեւ սրճարան, եւ որտեղ կարող են ծնողներն ստել եւ հանգստանալ, եւ ինչու՞ չէ, մի բաժակ սուրճ ըմպել։ Նաև ունենք բարելավում շուտով նաև ինտերիերի հետ կապված սպասարկման, սպասքի, ամեն ինչ լինելու է շատ ավելի գեղեցիկ, շատ ավելի շքեղ, ու վստահ եմ կգրավի։ Այսինքն պետք է այցելել ուղղակի եւ փորձել համեմատել, փորձել զգալ այդ բոլոր ներդրումները, որ արվում են մեծ սիրով։ Անվճարի առումով շեշտենք եւս մեկ անգամ, որ ժամը 10-ից 1-ը հունիսի 1-ին մինչեւ 15 տարեկան երեխաները կլինեն անվճար։ Այս առումով հերթեր չեն գոյանալու, որովհետեւ բավական ինտերվալը ժամանակային առումով քիչ եք վերցրել։ Իհարկե հերթեր գոյանալու են։ Մենք օրինակ այս տարի այդպես ենթադրում ենք, որ մոտավորապես այդ օրը մեզ մոտ կայցելի 10-ից 15,000 դեռ ավելի մարդ։ Եվ մենք դրան իհարկե պատրաստվում ենք եւ ուրեմն առաջին հերթին անվտանգության տեսակետից կարուսելների, որովհետեւ անվտանգությունը ամենամեծ տնօրինության առաջնահերթ խնդիրներից մեկն է, փառք ասում, մինչեւ այսօր մենք այդպիսի դեպքեր չենք, հատկապես այդ օրվա համար մենք ուրեմն կարուսելները ենթարկում ենք ուրեմն կրկնակի փորձակնության, տեղ զննման, ավելի ուրեմն այն ռիսկային կարուսելները, որոնք օրերից ավելի վտանգ են ներկայացնում, ավելի մանրամասն ենք նայում հանգույցները, դետալները, որպեսզի հանկարծ Աստված մի արարեցի, այդ օրը հանկարծ մի հատ տեղ արտադրական վթար տեղի չունենա։ Ինչ են ընտրել 20 կարուսել, մենք ընտրել ենք այն ամենալավ, ամենասիրված կարուսելները, մենք ունենք 50-ից ավելի կարուսելներ տարբեր տեսակի, եւ հուսալության տեսակետից, որ դիմանան այդ ցանրաբեռնվածությանը, դրա համար ընտրել ենք 20, եւ որ մեր երեխաները ամենասիրելի կարուսելներն են ընտրել։ Բացի այդ, ես ուզում եի նշել, որ նրանք, ովքեր հաճախ են այցելում, գիտեն արդեն, որ հաշմանդամություն ունեցող երեխաների համար մենք միշտ անվճար ենք աշխատում, եւ այդ թիվը, որ նշ
հաշվում է, մենք հունիսի 1-ին միշտ 10-20,000 երեխա կախված այցելությունից։ Ներողություն, մենք հաշվանդամ երեխաներին ամբողջ տարին, երբ որ ես մենք հաշվում ենք, հունիսի 1-ի հետ կապ չունի։ Ցանկացած օր մեր հաշվանդամ երեխաները պատերազմի, մեր 44-օրյա պատերազմի, ընդհանրապես Արցախյան պատերազմի բոլոր ընտանիքների երեխաներին եւ մենք սպասարկում ենք անվճար։ Անվճար հաշվանդամ երեխաներին գալիս են ում որ առողջություն ներում է օգտվել տվյալ ատրակցիոնից, իհարկե դա եւս խորհրդատվություն են կանոն օգնում են, ոչ մենք օրը կազմակերպել են հնարավորինս գեղեցիկ հաշվանդամներին անպայման մեծերի հետ, ծնողների հետ, որպեսզի նրանք մեղավոր չեն, որ հաշվանդամ են, բայց այսօր այդ վախտին արժանացած երեխաներին առավել եւս պետք է ուշադրություն դարձնենք, որպեսզի իրանք գոնե այդ փոքր ժամանակահատվածը, որ նրանք զբոսայգում հասկանում են, ասնի լավ հիշարժան։ Եկեք շնորհակալություն տնօրինությանը, որ ահռելի նման տիպ մեծ աշխատանք է անում եւ նման տիպ վերաբերմունք է տալիս, ինչը շատ առաջնային ու կարեւոր է, բայց ես կուզեմ մի հատվածի անդրադառնանք առանձին, որը ոչ միայն իմ կարծում շատ-շատերի ամենասիրելի հատվածներից է, լճի այդ հատվածը, այդտեղ ինչ բարեկարգումներ են արվում, այդտեղ ինչ նորություններ են սպասում, արդյոք այդ ուղությամբ ինչ որ բաներ արվում են, թե ոչ։ Ո՞ր մասում ես։ Նավարկությունների հետ կապված, լճի։ Նավարկությունների։ Կներեք, բայց այդ հատվածը մեր ընկերությանը չի պատկանում, դա առանձին ընկերություն է, որը մենք նրանց հետ կապ չունենք։ Շատ լավ։ Մեր մենակ կարուսելների հատվածն է, այգում նրանպես հաղթանակ զբոսայգում մի քանի ընկերություններ կան, որոնք տներին ունում են իրենց հատվածը։ Ուսումնեմ սայլ ազդակ կլինի, որ իրենք են միանան մեզ եւ իհարկե եւ կանաչապատ են եւ ավելի մարդկության ավելի աշխատանքներ։ Կներեք, գալիս եմ ձեր հարցի դուղակի անդրադառնալով, գալիս եմ ենթադրենք ասում ես ինչ հատվածում կարուսելը ինչու էսպես չի։ Ապեմ Տիկին ջան, հարգելիս բարեկամս, դա մեզ չի պատկանում։ Խնդրեմ, մեր հատվածը սա է, եթե ինչ-որ թերություններ, բաներ կա, մենք պատրաստ ենք լսելու ձեր հարցերը, ձեր ուրեմն պարզաբանումներ տանք ձեր հարցերի վերաբերյալ, բայց որ բոլորը մերը չի։ Մենք էլ պատրաստ ենք միավորել ուժերը եւ իհարկե բոլոր այն մարդկանց հետ, ովքեր որոշակի թե կուսեփականության հատված կամ տնօրինության հատված ունեն, տարածքում կամ տարածքից թե կուս դուրս, միասին փորձենք մեր բնակիչների համար պատրաստել վերելի արժեք տեսքի, որ լինի ավելի բարեկարգ, ավելի մենք մեր պատրաստակամությունը, այո, միշտ հայտնել ենք։ Շատ կներեք, ուրեմն մենք միջև հունիսի 1-ին ունենք նաև հանրապետության օրը, մայիսի 28-ին մենք նույնպես կազմակերպում ենք, բայց անցած տարի մենք մայիսի 28-ին հատուկ պատերազմի, ուրեմն 44-օրյա պատերազմի, ուրեմն մասնակից, ուրեմն տանիքների երեխաներին մենք սպասարկեցինք անվճար, բայց հետո փոխեցինք բոլոր ընդհանրապես պատերազմի, արցախյան պատերազմի բոլոր երեխաների, բոլորի համար, եւ մարդիկ շատ գոհ եկան, օգտվեցին այդ օրը, ուրեմն նույն այս տարի ենք անելու նշանակությունը, եւ ընդհանրապես մեր պատերազմի մասնակցած ընտանիքների երեխաներին, ուրեմն մենք հատուկ ուշադրություն ենք դարձնում, նրանց համար միշտ էլ ուրեմն անվճար եւ կամ դիմեն տնօրինությանը ընդառաջում ենք անպայման։ Փոքրիկ նախաձեռնություններ են, բայց շատ կարեւոր։ Երեխաներին հատկապես հետաքրքիր են ատրակցիոնները, ես վստահ եմ շատերը նույնիսկ անգիր գիտեն բոլոր ատրակցիոնները։ Հիմա նորերի մասին մի փոքր խոսենք, վերջին օրինակ 1 տարվա ընթացքում քանի նոր ատրակցիոն կա եւ քանիսն են սպասվում, վախենալու աստիճան ինչպիսին է, ադրենալինի, ադրենալինի կապված է, դեպ նշա մենք ունենք նոր Սարսափի սենյակ, հրաշալի վայր է, որտեղ պետք է լինել։ Ես գիտեմ, այո, ես օկտոբերը վարտից, այո, կան այս տարի ուրեմն մենք կոնկրետ բերել ենք 4 կարուսելներ նոր, այդ եւ մի հատ կինո 9 դեհամակարգով VR կինո սրահ, նոր տիպի, որը նմանը չունի, ես կասի նույնիսկ իմացած տվյալներով տարածաշրջանում նմանը չունի, այդ նորը, եւ այդ process-ը շարունակվելու է, մենք մինչև տարվա վերջ էլի երևի մի 3-4 նորից ատրակցիոններ պետք է նորը բերենք, եւ գալու է այն ժամանակը, երբ որ մենք զբոսայգում չենք ունենալու հին ատրակցիոններ։ Եթե ունենալու ենք հին ատրակցիոններ, օրինակ այս պահին մենք ունենք ընդամենը 4 ատրակցիոն, որը գալիս է սովետական ժամանակներից։ Բայց ոչ տեխնիկապես, դա նշեմ, այո, որտեղ ինտերիերով էլ փոխվել են, բայց որպես շատ ծանոթ ատրակցիոն։ Այո, դա կապիտալ վերանորոգման է երկար, կրկնակի ստուգման է ընդառաջ, որպեսզի նրանց դետալները, հանգույցները, սարքի վիճակումը, որ ածված մի արարսի մի վտար չի։ Ուղղակի ավակ սերնդից են արդեն շատ լավ ծանոթ են։ Եթե հանգած մենք ամեն օր
ենք ստուգում կարուսելները, բայց այդ օրերին ընդառաջ առավել դեպս մեծ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի հանկարծ ուրեմն տեխնացի դիտարկներ միջադեպը չլինեն։ Օգտվելով առիթից, եթե կարելի է ձեր հեռուստաընկերությանը, ես հրավիրում եմ այդ ամսի մեկին եկեք մեզ մոտ նկարահանումներ, տեսեք մենք ինչպես ենք կազմակերպում։ Եթե երեխաներ ունեն, միասին լուսաբանենք։ Որովհետև բացի այն, որ մեզ համար է, մեր հայրիս համար է շատ հաճելի, նաև հաճելի է, որ տուրիստներն են մտնում զբոսայգի և տեսնում են, որ ամեն ինչը բարեկարգ, մաքուր և անվտանգ ամենակարևորը, և կխնդրեմ բոլոր այ մարդկանց հիմա եթերից եմ ես ուզում փոխանցեմ, որովհետև ցավոք սրտի ունենք նմանատիպ քաղաքացիներ, ովքեր որ ալարում են այս կամ այն աղբը, պարզապես տանել աղբամանը գցել և գցում են աղբին։ Մեր պես, ձեր պես, մեր ծնողների պես մարդիկ են, ովքեր որ 24 ժամ աշխատում են այնտեղ ամեն ինչը բարեկարգ վիճակում պահել, և որպեսզի մեր հանգիստը լինի էլ ավելի հաճելի, և կխնդրենք այդ հարցում փոքր ավելի ուշադիր լինել։ Անվտանգությունը մեր առաջնահերթություններից է մեր ընկերության։ Մենք ունենք թվով 23 վտանգավոր օբյեկտներ, կարուսելներ, որոնք գրանցված են արտակարգ իրավիճակների նախարարության համապատասխան ռեստրում, բոլոր վտանգավոր օբյեկտները գրանցում են այնտեղ։ Եվ այս տարի էլ, եւ այս երկուսը, ուրեմն արդեն դիմել են գրանցման, արդեն գրանցման փուլում է։ Ինչ է դա ենթադրում, իրենց մենք ներկայացնում ենք վտանգավոր կարուսելները, նախորդ մենք փորձակնության ենք անցկացնում մեր հաշդաժողովով, մեր ընկերության մասնագետներով, այնուհետև իրենք գալիս են արտակարգ իրավիճակ նախարարության համապատասխան բաժնից, իրենք են փորձակնություն անցկացնում, տալիս են դրական եզրակացություն, այդ եզրակացությունները փակված են յուրաքանչյուր վտանգավոր օբյեկտի տեսանելի վայրում, որպեսզի քաղաքացին իրեն իմանան, որ դրանք բոլորը այդ կարուսելները փորձակնության են ենթարկվել, եւ տվել են դրական ուրեմն եզրակացություն։ Փաստաթղթային մասը թողեք մի կողմը, բայց ամենակարևորը, մեզ այդ փաստաթուղթը չհետաքրքրում, մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում է, հսկիչները լավ գիտեն մեր կարուսելները, որ հանկարծ մի հատ ինչ-որ թեթև անցանոտ ինչ-որ զանգ կարուսելիս կամ աղմուկ, ուրեմն նրանք անպայման առանց մեզ ասելու դադարեցնում են աշխատանքը, դիում են մեզ, մենք ունենք համապատասխան մասնագետներ, միշտ այդ փոքր անհասարակությունները նույնիսկ չեն վերացվում, մենք չենք թույլատրում շահագործման։ Այսքանով երևի անվտանգության հարցով։ Այնպես որ անվտանգությունը մեր առաջնահերթ խնդիրներից մեկն է, եթե ոչ ամենաառաջնայինը։ Մակրության տեսակետից շատ լավ խոսեցիք, շատ տեղին հարց բարձրացեցիք, իրոք մեր քաղաքացիների, մեր ազգամասության, մեր համասությունը, մեր այցելուները շատ լավն են, գալիս են, մենք ունենք այգում 100 հատ աղբաման, բայց լինում են այնպիսի այցելուներ, որ տեսնում ես աղբամանը դրած է, աղբը գցում են գետին, ինչպես կարելի է, լավ դուք ասեցիք, կոչ արեցիք մեր ազգամասությանը պահպանել ուղղակի մակրությունը, մենք հատուկ ուրեմն ամբողջ օրվա ընթացքում պահում ենք հատուկ ուրեմն աշխատողներ, տեխնիկական, որոնք հսկում են այգու մաքրությանը, նրանք հավաքում են բոլոր թղթերը, բոլոր կերտերը, ինչ որ կա այգում, ավելնոտ բոլորը հավաքում են հատուկ աշխատողներ, մինչև աշխատանքային օրվա ավարտը, այդպեսի ուշադրություն է դարձվում մաքրության տեսակետից, բայց բոլոր դեպքերում հիմա մարդիկ մենք ասում ենք, հսկում ենք, դիտողություններ ենք անում, եւ բացատրական այդպես ասում ենք, որ բոն է, բայց հիմա փարկասով վերջին տարիներ, նույնիսկ արևածաղիկը մեզ մոտ արգելված է, արևածաղկի վաճառքը, բայց գալիս են մեկ-մեկ արևածաղկով մեր հայ միջոցների բանը, այդպես աշնով ձևով ախտոտում են, մոտենում են, դետողություն են անում, բայց դուք որ ձեր տանը լինեիք, ձեր հողամասում, ձեր բակում, այդպեսի բան կանեիք, չէ, սա էլ մեր տունն է, բոլորիս համար է, ավել լավ չի մաքուր պահեն։ Դե մակուսավտես։ Շատ լավ, կրկին խոսենք շոու ծրագրից, հա, անկախ դրանից, որ հունիսի 1-ին մենք մեծ թափով, մեծ շոու ծրագիր, մեծ նորություններ, նոր ատրակցիոններ, բայց համոզված եմ, որ այսքանով չեք սահմանափակվում եւ գնալով տարին էլ ավելի հետաքրքիր կդարձնեք, կուզեմ ավելի մանրամասն խոսենք նոր համագործակցություններից, նոր ինչ-որ ծրագրից, որոնք սպասում են մեր հայրենակիցներին եւ մեր տուրիստներին։ Այո։
Ուրեմն հատուկ մեր արտասահմանի ժամանած հյուրերին եւս մեծ ուշադրություն ենք դարձնում, պլանավորում ենք կազմակերպել համերգային օրեր, վենդային տարբերակով կենթանի նվագակցությամբ, կենթանի հնչողությամբ, հնչելու են բազմալեզու երգեր, այսինքն կլինեն ռոքային կատարումներ, ջազային կատարումներ, կլինեն ինչու ոչ, որ մեզ համար ամենակարևորներից է, ժողովրդական կատարման ազգային երկերաշտության օրեր. Նախատեսում ենք ամեն օր երեխաների համար մենք հատուկ ունենք հատկացված ժամ, այսինքն մինչև մեր շոու ծրագրի սկիզբը մենք մոտավորապես 2 ժամ հատկացնում ենք փոքրիկներին, ամենափոքրիկներին, նրանց համար ևս բարձրակարգ ծրագիր ենք պատրաստում, այնտեղ ելույթ ունենում ինչ-որ տրանսֆորմերներ, ռոբոտներ, չգիտեմ, սիրված մուլտհերոսներ, խաղավարներ ունենք շատ պրոֆեսիոնալ, շատ հաճելի հագուստներով, այսպես նորովի որ ներկայանում են, նաև փոքրիկների ուշադրությունը գրավելու համար. Համագործակցությունների հետ կապված պրոյեկտներ ունենք, որոնք դեռ քննարկման փուլում են, բայց վստահ եմ, որ դրական այսպես ավարտ կունենան եւ իհարկե արդեն ակնկալների մասին կխոսենք մի քիչ ավելի ուշ, բայց այն, որ երաժշտության առումով եւ որակական առումով եւ համագործակցությունը եւ արտիստները ընտրվում են հատուկ ուշադրությամբ եւ մի քանի կարեւոր բաներ նաեւ հաշվի առնելով, դա արդեն կարող է որպես փաստ արձանագրվել։ Մենք նաեւ չենք մոռանում, որ մեր այգին ունի մեծ պատմական նշանակություն եւ խորհրդանիշ է եւ թանգարանային տարածք ունենք, այդ ամբողջը ընդհանրացնելով փորձում ենք ապահովել նաև բարձր մշակութային մակարդակ եւ այլ միջոցառումներ բացի համերգային ծրագրերից եւս կազմակերպել համապատասխան տոների առիթով կամ գուցե ինչ-որ հետաքրքիր նախաձեռնություն կամ առաջարկենք ունենում, նույնպես ընդառաջում ենք հնարավորինս։ Շնորհակալություն առավոտը մեզ հետ սկսելու համար եւ շնորհակալություն այս հետաքրքիր նախաձեռնությունների մաս մեզ դարձնելու համար։ Հեռուստադիտողին եւս կարծում եմ շատ հետաքրքիր էր, որովհետեւ կարողացանք փոխանցել, թե հունիսի 1-ին հաղթանակ զբոսայգում ինչ է սպասվում, կարող եք գնալ եւ առավոտյան ժամը 10-ից 13-ը ատրակցիոնների զգալի մաս կլինեն անվճար։ Ինչ 15 տարեկան երեխաների համար։ Այո։ Եվ մենք վերջում ունենք ձեզ համար նվեր։ Այո, սա մեր գործընկերոջ կողմից Ashley Holmes Story կողմից, ձեզ եւս իմանալով համոզված եմ, այնքան ծառաբեռնված եք վաղարոտից աշխատանք եք ունում։ Ակտիվի հերոստանկերությանը, ձեր հաղորդմանը շատ շնորհակալություն, կրկին անգամ ձեզ հրավիրում ենք, ուրեմն եւ ամսի 28-ին կարող եք գալ, ամսի 1-ին, վերջին զանգի հետ կապված ամսի 3-ին, 4-ին մենք անպայմանելի միջոցառումներ ունենք։ Այո, հրավիրում ենք միասին։ Բոլորին օգտվելով նաեւ ձեր թույլտվությունից ասեմ, որ բոլորին մեր այցելուներին հրավիրում ենք այդ օրերին, հատկապես բավական եւ մեծ բավականություն կստանան մեր զբոսայգու հաճախորդները։ Այո, իհարկե։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Այս պահին կլինի կարճատև գովազդ, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք առաջին ծրագիրը։